Հիմա ինչ հարց ուզում եք տվեք պատասխանեմ, ասեք։ Արդարացրեց այս գործը փաստորեն անմեղ ճանաչեց դատարանը, փաստաբանները ասացին, որ սա քաղաքական հետապնդման հետևանքի ինչպես կմեկնաբանեք նախ այս որոշումը։ Ուրեմն ես չեմ ուզում ոչ մի այլ կերպ ասելու, հիմնական դատարանը առաջ, բոլորն էլ հավասար են օրենքի առաջ։ Ես մի բան գիտեմ, եթե 2600 հոգի քննում ենք 2600 հոգու 110 հատ քննիչ դնում են, որ քննություն կատարեն, ու որևիցե մեկը Ծառուկյանի անունը չի տալի, ու Ծառուկյանը դեռ կապ չունի կաշառք տալու։ Այսինքն ես պատրաստվել իհարկե ես չէի հավատում, սպասում եմ, որ Եվրոդատարան պետք է դիմենք, որ լիարժեք 100%-ով, եթե 2600 հոգուց մեկը ցուցում չի տալի Ծառուկյանին, կամ տենց հանձնարարություն չկա, ընտրությունա պետք է կատարվի, շնորհակալ ենք օրենքից, որ լիարժեք մարդիկ արդարացի որոշումը Անդես թե Ռուսաստանը եւ Բելարուսամետ օլիգարխները փորձում են հիմա Հայաստանի անկախությունը զոհաբերել երրորդ երկրների շահերին։ Ինչպես կմեկնաբանեք, ուղղակի ձեւ չասեմ, բայց ուղղակի հասկանալի ում է ակնարկել։ Ուրեմն ում ակնարկել ես բարձրաձայն ասեմ, այսօր իմ օզածը, իմը որ ես նայելով, տեսնելով, զգալով որ իմ հայրենիքը սիրում եմ, իմ երկիրը, իմ ժողովուրդը, ամեն ինչ անում եմ իմ երկրի, իմ ժողովրդի համար, ես ինձ որ լավ զգամ, իմ թողած, իմ երեխաները, իմ ժողովուրդը ընկճված չզգա, պարտված չզգա, որ մենք պետք է այսօր անկա, ես նորից եմ ասում, այսօր խաղաղությունը ո՞րն է։ Ուզում եմ մի հատ հասկանամ, ես այնօրն էլ հարցազրույց տվել եմ, խաղաղությունը նա է, որ Ադրբեջանը բոլոր սարերի վրա նստած զենքով, զորքով, թելադրանքով, որ ես պետք է անեք, ադրբեջանական դպրոցներ պետք է լինեն, որ պետք է ասենք, թե հիմնականում 300,000 ադրբեջանցի պետք է գա Հայաստանում բնակվի, արդեն գալիս են Հայաստանում, Մարալիկում տարածքներ են նայում, որ իմ բնական մի հատ հայ կարա գնա Ադրբեջան, կամ Բաքու բանման գա, կամ 300,000 ադրբեջանցի, որ պետք է գա բնակվի Հայաստանում, մեր հայրենակիցները ամեն ինչ թողած, տուն տեղ ունեցված, որ չեն կարողանա, ասենք գնան, իսկ նրանք 300,000-ը կարան։ Սա խաղաղություն չի, սա թելադրանք է, խաղաղությունը պետք է լինի երաշխավորած խաղաղություն, որ մարդիկ հույսով, հավատով պաշտպանված լինեն, վստահ լինեն, որ կարողանան երկու մարդիկ։ Ադրբեջանի հետ առևտրին ինչպես եք վերաբերվում, տնտեսական առումով։ Ես նորից եմ ուզում ասել, առաջնային խնդիրը հիմնական պետք է լինի վստահ լինեն, որ հիմնական խաղաղություն պետք է լինի։ Առանց խաղաղության չի կարող ոչ մի բան լինի։ Այսօր ոչ մի քաղաքական ուժ պատերազմ չի ուզում։ Ոչ մեկը պատերազմից ոչ մեկ չի օգտվում։ Պետք է լինի հիմնականում ձեզ ասեմ երաշխավորած խաղաղություն, որ լիարժեք երաշխավորած լինի։ Հիմնական հարցը սա է։ Ես գնաց իշխանության սահմանին այդ